Ճիշտն ասած, ինձ խաբեցին։ Օ, ինչ որ մեկը ասեց, որ սիրում է ձեզ ու քնեց ձեզ հետ։ Չէ, ասեցին բան ա կորել, կռացա, որ ման գամ, խաբեցին։ Ինչ եք բերաններդ բացել, ճիշտ եմ ասում։ Ինչպիսի դաժանություն, դաժան էր, շատ դաժան։ Իսկ այսօր ինչպես է իրավիճակը, այ վտանգավոր չէ, միայնակ կին, գիշերը, կանգնած փողոցում, վտանգներ չկան։ Չէ, ջանս, այն ժամանակ էր վտանգավոր։ Հիմա է տենց միլիցեքը արդեն չեն չամռվում, վտանգ չկա, լավ չէ։ Հասկանալի է։ Հաջորդ հարցը փոքր-ինչ անձնական բնույթ է կրում, կուզենայի իմանալ, երբևիցե ամուսնացած եղել եք։ Այո, եղել եմ, բայց բաժանվեցի։ Հասկացա, որ ամուսնական կյանքը իմը չի, ջանս։ Ինչ հետաքրքիր է, եւ ինչու բաժանվեցիք։ Ամուսինս, տեքրս չէին թողում, որ աշխատեի։ Ինչ էիք աշխատում այդ ժամանակ։ Էլի նույն գործին էի, ջան։ Պրոստը իրանք շատ հետամնաց ընտանիք են, էլի։ Ես էլ թույլ չեմ, էլի, տեսակով աշխատող աղջիկ։ Պարզ է, բոլորս, Ինչու բոլորս։ վրա է խոդերը չեմ հասկանում։ Կյանքս եմ պատմում ասել։ Շատ հետաքրքրական է։ Գիտեք, մեր հաղորդումը այսպես փոքրիկ ինտրիգային երանգներ էլ ունի։ Կարող եք ինձ ասել, այ հայտնիներից ով է եկել ձեզ Այ մոտ, տան հա? ասեն, սաղ էլ եկել է։ Ապա, ապա, բացեք փակագծերը։ Տուն չէ եկել ա խոսքի, Զիրոյանը եկել ա ցավս տանել, Բոնին մի անգամ ա եկել, Չարենցն ա եկել, չէ, Չարենց չի եկել։ Ա, ես էլ զարմացա, որովհետև Չարենցը ամուսնացած է։ Հա, Չարենց են կողից կանգնող Սյուսկայի մոտ է շուշուտ գալիս։